Շարունակվի, բացի դրանից ասում շարունակական լինելու։ Այնքան մինչև մեր ուզածը կլինի։ Այսինքն սա հարց։ Գնալով այսօր, եթե փոփոխությունը չվերացնեն, վաղը չէ միսօր պահանջները ավելանալու են։ Ամեն անգամ մի պահանջ ավելանալու են։ Վարորդներից մեկն ասում էր, որ ինքը այստեղ չի եղել, հա, մեքենան հայտնի կառնած, ցածա դրա մեկը լավ է։ Մենք ես ձեզ ասում, ժամանակին ասում էինք, որ ոստիկանությանը դրդել են ապահովագրականները, որպես այդ կանքը կիրառը։ Այդ օրենքը անհիշելի ժամանակներից կար, բայց չենք իրարում այդ 5000 դրամների։ Այս վերջին երկու ամիսը ինտենսիվորեն սկսեցին կիրառը։ 100 անգամ բարձրաձայնեցինք, որ զերծ մնացեք ապահովագրականներին ծառայելուց, որտեղ բարձ գունի մասով ծառայեն։ Չնսեցին, որտեղ չեր հավատում։ Մասն դա եղել է ապահովագրականների դրդումով, սկսել են այդ հին օրենքը հիշել կիրառել, ամեն ինչ անել, որ ապահովագրականների բյուջեն լցվի։ Մարդիկ Ղազախստանից, Ուզբեկստանից զանգում են, ասում են մեքենա ստեղ մեզ այդտեղ կուգանում են, ինչ կարեն կանեն։ Դա անշնորհքություն էլի, 5000 դրամներով մտածեն մարդիկ ինչ են անում ու ապահովագրական բյուջեն առնելած։ Ակցիայի մասնակից ավելի ազնիվ ճանապարհներ են գալի փող աշխատել։ Ակցիայի մասնակից բազմաթիվ վարորդների բերման ենթարկեցին մեքենաները տեղափոխվեցին հատուկ պահպանող տարածքերան, նաև ֆինանսական ուղղանկներ են ենթադրում։ Արդյոք հնարավոր կլինի այս պայմաններում շարունակել վաղը միսօրը ինչքան որ։ Ինչքան էլ ուղանեն, մեկը շարունակելու ենք, մեր հաստատան ընկերները հարցերով կզբաղվեն, անվճար ընկնելու են։ Նման խնդիր չունենք։ Հարց ենք բարձրացրել ժողովուրդ 3000 դրամի համար արժե 4000 դրամ ծախսել։ Միանշանակ արժե 40000 դրամ արժե ծախսել։ Ձերով շնորհակալություն։ Բայց կսա հարվածելու է վարորդների։ Դուք մասնակից եք։